Araçın tutovanı yer otluğu araçın yere kamarnere. Desek hayra içbisi ser şnor etmesi. Çe asum hayra içbisi ser davetmesi. Yete davet aser uremen bardaganer. Al şnor et. Նշանակում է, որ մենք արժանիչենք, բայց ինքը շնորհքով տվեց։ Որպեսզի մենք Աստուծո որդիներ կոչվենք։ Այսօր ամառ աշխարհ մեզ չի ճանչնար, վասնզի զանիգայար չճանցավ։ Սիրելին է, հիմա մենք Աստուծո որդիներն ենք։ Եվ դա գավին հայտնի չէ, թե ինչ պիտի ելնանք, բայց գիտենք, թե երբ անիկա հայտնվի, Անոր բես պիտի ելան, որովհետև զանիգա պիտի տեսնենք, ինչպես որ է։ Եվ ամենով որ այս հույսը անոր վրա ունի, ինքզին կմաքրե, ինչպես անիգա մաքուր է։ Այո, այո, ոչ միայն տեսնում ենք, այլ նաև մեր անհատական կյանքերում փորձարապար վայելում ենք Այն մեզի շնորհված սերը, այն մեզի շնորհված սերը, որով Աստուծո քո որդիները մեզ կանվանես։ Այո, դեր մեզի կսպասե փառավորյալ փառքը, որ մենք Քրիստոսով քուժարանքով կորտները դարձանք։ Այո, դեր մեզ համար հավիտենական օրհնություններ կան նախապատրաստված, բայց դեր այս բոլորին անդերց կիդարձում ենք, որ մենք արժանի չենք այդ բոլորին, այլ արժանացանք։ Սուրբ Հայր, քո առաջ է կանգնած քո եկեղեցին, մենք քերակույն նպատակով, Դեր մենք այս առավոտ քո ներկայությունում ենք հավաքվել մեկ քերակույն նպատակ հետապնդելու։ Մեր թրթապատճառը դեր է եւ թող այն լինի, որ քո սրբությանը հաղորդ լինենք։ Որով միայն քո սրբությանը հաղորդ լինելով է, որ մենք արդոնություն պիտի ունենանք քեզի տեսնել, կուտեմքիդ նայել։ Համարձակության։ Դեր այս հույսը ունին, որ քեզ պիտի տեսնեին, եւ թող այս հույսը մեզ սրբության առաջնորդի։ Հայր երկնավոր, շնորհակալ ենք այս բոլոր խոստումներիդ համար, օրհնություններիդ համար։ Եվ այս առավոտուն այստեղ ենք հավաքվել դեր կիդարձապար, այս բոլորի համար մեծ շնորհակալություն հայտնելու։ Դեր եթե դու չթույլատրեիր, որ հաջորդ շնչառությունը անենք, մենք իմ այստեղ պիտի չլինեինք։ Մենք գանք շարժվում ենք, շնչում ենք, որովհետև դու թույլ ես տալիս, արդոնում ես, որ մեր ռնկունքները, մեր թոքերը աշխատեն։ Ամեն շունչ ունեցող թող դերով։ Հայր քո առջև դենք որպես գարիքավորներ, քո գարիքն ունենք, դեր շնորհիվ ես այն ինչ որ մեզի անհրաժեշտ է, փոխես մեր կյանքերը, օրհնեմ ես, եվ թող այն ինչ որ քեզ մենք պիտի ստանանք այսօր, կարողանանք փոխանցողները լինել, դու փառավորյալ ես հիմա և հավիտյան, ամեն։ Thank you.
Հոգենտանին խոսքի արչև ենք կանգնելով, Հայր, ոչ միայն գենտանի է, այլ նաև գենտանացնով է, ոչ միայն սուրբ է, դեր նաև սրբացնով է, Հայր, Քո խոսքը յուրաքանչյուրի սրտերում լավագույն դեղ գտնի Հիսուս։ Իրորդնյան մդուներով հողողի մեր կյանքերը Քու պարքի համար։ Ամեն։ Համակ որոնք անցյալ գիրակի առավոտում մեզի հետ էին, միասնապար Աստծո խոսքից տեսանք դերունական աղոտքի առաջին հատվածի և որ Հիսուս իր աշակերտներուն աղոտք անել, պետք է սովորացներ առաջնահերթ խնդրանքի մասին տեսանք, Աստուծո սրբությունը տեսանք. Այսօր պիտի մի քայլ ավելի առաջ գնանք և պիտի փորձենք ավարտել այս նյութը տեսնելով, այս աղոտքը ճիշտ ինչ է նշանակում, ինչ նպատակ ունի այս աղոտքի իր մեջ, իմ մասնավորի առաջին հատվածը, որ գսե, ով Հայր մեր, որ երկինքն ես, Քո անունը սուրբ լինի, հոբը, իր խոսքերում հետևյալ ձևով արտահայտվեց մի ժամանակ, Եվ ոպ 25, 5 և 6 համարների մեջ նենցեք ոնց է արդահետվում, դիպործենք այս սերկու կգող կողքի պերել։ Անոր աչկերուն աչև 5-րդ, ուրեմ 25-րդ կլխի, 5-րդ համարի 2-րդ նախատաստունից, ու անոր աչկերուն աչև, այս աստուծո աչկերուն աչև, աստխերնալ մակուրջեն, աստխերն է դալիունի հրեշտատները, Ար ուր գմնա մարդը, որ որդ մնե, ու մարդու որդին, որ ջջի մնե։ Այսօրվա մարդկությանը մասին, եթե որագավորում իտնանք այս համարները, երբ եք չի խոսում այդ որագավորումների հետ։ Վտացվատ ամենչ իր անումով է գանչում։ Իմ ասնավոր է այս համարներում դեսնում ենք Աստուծո գադարյալ սրբությունը և մարդու գադարյալ անսրբությունը։ Մատթեոս Եվրոպ։ Մարդ արարածներս մեղքի մեջ անգում ունենալուց ետ մեր ողջ էյությունը ապագանվեց և ինչ է բարպագվում այս մեր էյության մեջ, հոգին, միտքը, մարմինը, սիրտը, խորհուրդները, երևակայությունը, հասկացողության կարողությունը և այլը, այս բոլորը ապագանվեց, որի պատճառով էլ գործրեցինք սրբության վիճակիմը ժշկրի պացակությունը հասկանալուց, պացակրելուց և ընպրներց, այլ մենք չինք կարողանում ամպրներ հասկանալ, ճիշտ ինչ է նշանավում սուրբ, որ մենք ապագանված ենք, մեր հասկացողությունը ապագանված է, մեր միտքը։ Եվ Աստուծո սրբությունը նկարագրելու այն ինչ պարամթեր, որ փորձենք օգտագործել, ընդմիշտ թերի և ոչ լիարժեք է լինելու, այն լիարժեք բացատրելու համար։ Հիմա եթե փորձենք սուրբ փարի ամենա մոտիկ նշանակությունը հասկանալ կամ բացատրել, մաքուր փարը օգտագործենք, մաքուր։ Իս մաքուր ինչ է նշանակում։ Մաքուր նշանակում է
ան խարմուրդ։ Այսինքն մի զանգված, որի մեջ բացի մեկ նյութից բացարձակապես այլ նյութ կամ փաղաքություն, քոյություն չունի, մաքուր է դա, ան խարմուրդ է, միայն ինքն է։ Այս է պատճառը, որի համար երբ որ Աստված Մովսեսին ուղարկեց փարավորին, եւ Մովսես պիտի գնար, ասեց մի րոպե գան կարեն, ասեց ով Աստված, եթե փարավոնը ինձ հարցնի եւ ասի ով քեզ ուղարկեց, ինչ է նրա անունը, Աստված ինչ ասաց, փարավոնին կասես, որ ինձ ուղարկեց, ես եմ որ ենը, այսինքն ես եմ, այն ով երբեք չի փոխվում, այն ով անխարմուրդ է, այն ով անցյալ հավիտենականությունում, ներկայում եւ ոչ հավիտենականությունում անփոփոխ է, անխարմուրդ է։ Ես անեմ, որ եմ։ Հիմա Աստուծո սրբությունը երբեք չի աճում, չի ավելանում։ Աստված երբեք ավելի սուրբ չի լինում։ Որ վշադերս աղոտ երբ որ գաղոտենք, կսեն, որ մենք պետք է աղոտին, որ Աստված ավելի սուրբ լինի, նրա ավելի ավելի սուրբ լինի։ Ոչ, հայտության կտքի վերջին գլուխներում գսեն, ան որ բիղձը ավելի մեծ թող լինի, ան որ մեղավորը ավելի մեղավոր թող լինի, ան որ անարդարը ավելի անարդար թող լինի, եւ ան որ սուրբը ավելի սուրբ լինի, դա մեզ համար է վերաբերում։ Մենք ավելի սուրբ լինում ենք օրից օր։ Աստված երբեք սրբության մեջ չի աճում, չի ավելանում։ Աստված երբեք ավելի սուրբ չի լինում, որովհետև նա եւ նրա սրբությունը գադարյան եւ սկանչելի է, եւ նրա էությունում փոփոխության նշույլն անգամ չի կարող լինել, որով նա անփոփոխ Աստված է։ Եթե նա լիներ փոփոխական, նա նշանակում է, որ նա գադարյան չէ եւ մեզ նման գարիկ ունի փոփոխության ենթարկվել, ավելի լավ լինելու։ Աստված երբեք ավելի սուրբ չի լինում, քան երեք, որով նա հավիդյանս հավիդենից սուրբ Աստված է։ Հիմա քո անունը սուրբ լինի, ով Հայր։ Երբեք բադահական չէ, որ դերունական աղոթքի մեջ այս հինգ խնդրվածներ կան. քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը տքա, քո գանքը դլա, դուր մեզ ամենօրյա մեր հացը եւ մեզ փորձությունը փորձության մի տանեն։ Բաները մեզ բան։ Հինգ խնդրվածներ կան։ Հիմա նայեք։ Երբեք բադահական չէ, որ այս հինգ խնդրվածներից առաջնահերթ խնդրվածը Աստուծո անվան սրբացումն է։ Մար հասարակ եւ դերունական աղոթն են աղոթում կամ սերնում են, առաջին հայացքից այն դպավորությունն են գստանում, որ այս աղոթքի առաջին հատվածը, որ քո անունը սուրբ լինի, հայտարարությունն է։ Հայտարարությունը, որ այո, ով Հայր, դու սուրբ ես, փառք քեզ դեր, որ քո անունը սուրբ է, եւ այլն։ Այսինքն հայտարարում են, որ ով Աստված, քո անունը սուրբ է։ Բայց երբ այս աղոթքի խորքն են թափանցում, պիտի սկսին նկատել, որ մեծապես սխալվել ենք, որ այս աղոթքը ոչ թե Աստուծո սրբության մասին հայտարարություն մնե, այլ հոգևորապես քիդագից մարդում հոգու խորքից փխո խնդրված մնե, աղերսանդ մնե, փափակ մնե, որ ով Հայր, դու այլևս քո անունը վերջի վերջո իմ գյանքում սուրբ լինի, որ ով Հայր, դու այլևս քո անվան սրբությամբ, քո անվան առաջ սրբությամբ եւ յուրացությամբ եւ հավատարմությամբ դիրք որոշվեմ, որ ով Հայր, դու այլևս քո անունը չբղձեմ իմ ամենօրյա գյանքի գործողություններում, արարքներում,
վարվելակերպում, մտածելակերպում, քայլվածներում, ապրելավոճում, արտահայտություններում եւ վարմունքներից մեջ։ Այս աղոթքն է, որով հայր խնդրում եմ, թող քո անունը իմ կյանքում էլ սուրբ լինի, այնպես ինչպես երկնքում քո ներկայությունում բնակվող սերով բեների եւ փյուրավոր հրեշտակած կյանքերում սուրբ է, որով հայր աղաչում եմ, թող քո անունը իմ սրտում, իմ մտքում, իմ երևակայություններում, իմ խորհուրդներում, իմ հոգում եւ իմ ոչ էությունում սուրբ լինի, ճիշտ այնպես, ինչպես որ Տեր Հիսուս իր երկրավոր կյանքի ոչ ընթացքում կարողացավ քո սուրբ անունը սուրբ պահել իր ոչ էությամբ, որով հայր աղոթքս է, որձից ազատագրես գերծավորության եւ երկ երեսանի հոգեվորությունից, որով փորձում եմ սրտի դպարվորություն թողնել զիս շրջապատողների մտքում, բայց իրականությունում չեմ, որով հայր աղոթքս է, որ զիս ազատագրես, որ այլևս հոգևորությունս ուրիշների չափանիշերով չչափեմ եւ չգշեմ եւ չընթորինագեմ, այլ դու լինես իմ սրբությանս չափանիշը եւ օրինակս, որով հայր այնպիսի ծևով ներգործիր իմ անհատական գաղտնի կյանքում, որ քո սուրբ անվանը փառ եւ բադիր բերեմ, որով հայ այնպիսի ձևով ներգործիր իմ ընտանիքում, որ քո սուրբ անվանը փառ եւ բադի բերեմ, իմ եկեղեցում, իմ ծառայություններում ներգործիր այնպիսի սրբությամբ ծառայեմ, որ քո անվանը փառ եւ բադի բերեմ։ Մենք ասեցինք, փառք ի՞նչն է, Աստուծո սրբության հայտնությունը լույսն է մեր կյանքերից։ Աստված փառավորվում է այն ժամանակ, երբ ես իր սրբության կյանքով եմ ապրում, եւ այդ սրբությունը ինձնից արդացոլվում է, այդ ժամանակ փառավորվում է հայրը։ Իսուս նրա համար կարողացավ ասել, հայր, փառավորեցի քեզ, եւ հիմա աղոթում եմ, որ ինձ փառավորես այն փառքով, որ աշխարհի սկիզբին առաջ կամ մոտ Հիսուսի սրբության կյանքի հայտարարությունն է սա, եւ նաեւ արտահայտություն։ Ուրեմն երբ որ գաղտնի է, ով հայր քո անունը սուրբ լինի, ոչ թե նրա համար է, որ ով հայր դու գարիկն ունես ավելի սուրբ լինել, ոչ, այլ որ իմ կյանքիս մեջ քո սրբությունը արդացով, իմ կյանքում այլ վերջի վերջո քո անունը սուրբ հայտարարվի։ Դերունական աղոթքը շատ նուրբ կառուցված ունի, որը գլխավորաբար երկու բաժիններից է փախկանում։ Առաջին հատվածը Աստծուն է ուղված, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը կա, քո կամքը լինի։ Երկրորդ հատվածը մարդու պետքերին է ուղված, մեր ամենօրյա հացը լուր, մեզիները, մեր բարդկերը, մեր մեղքերը, մեր հանդիսանքները, ինչպես դան երեխպայր անցյալ գիրակի ամփոփները գայցած եւ մեզ փորձության մի նայր։ Հիմա այս բոլոր խնդրվածները չափազանց կարևոր եւ այժմ միական են մեր առօրյան լրացնելու եւ ապահովության մեջ պահելու, թայց այս բոլորի իմաստն ու նպատակը, այս բոլոր վեց խնդրվածների նպատակը շատ ավելի վեհ եւ գերակույն նպատակի համար են ծառայում։ Հիմա պիտի տեսնենք, լսենք այս աղոթքի յուրահատկությունը։ Աղոթքի միակ խնդրվածքը, որ մարդ արարածի հոգու խորքում եւ էությունում Աստուն բաշտելու փափակ եւ սիրտ է առաջացվում, այն աղոթքի առաջին խնդրվածն է, քո անունը սուրբ լինի։ Այսինքն Աստուծո
անունը հարկել, պատվել, մեծարել, վեհացնել։ Աստուծո անվան առաջ ամենայն երկյուղածությամբ կանգնել, Աստծո անունը արժեքավորել, Աստծո անունը մեր սրտերում կանցավորել, սուրբ պահել։ Այս հիմա աստվածության ողջ փառքն ու վեհությունը իր սրբության մեջ է պարփակված։ Եվ բարգին գաղութելով խնդրել, որ Հայր Աստված իմ և յուրաքանչյուրիս ներսին այնպիսի մի հոգի, շունչ, մարմի և մի ստեղծի, որ կարողանա նրա անվան սրբությունը կատարելագործենք։ Եվ այս բոլորը գրեցնենք մենք մեկ համարի մեջ, երկրորդ Կորինթացից 7-ը մեկի մեջ, որ Պողոս Առաքյալ գրել, գրեցնենք մեր անձերը մարմնի և հոգու ամեն կերպ անմաքրութենել, մաքրենք և սրբությունը կատարելագործենք Աստուծո վախովը։ Ո՞ր սրբությունը, Աստուծո սրբությունը կկատարելագործենք, այսինքն մեր ջանքերի մեջ։ Այս մարդիկ կտեսնեն, որ ովի վերջին ինչ սուրբ կյանք է ապրում, և երբ որ այս վկայությունը կսկսի իմ մասից, Աստծո անունը կսկսի փառավորվել, Աստուծո անվան սրբության հայտարարությունը, արդեն հիմա հայտարարություն աշխարհի մեջ կսկսի հրճակել, որ այստեղ մեկավոր Աստուծո սրբությունն է արտացոլում։ Հիմա այս խնդրվածքը, ով հայ որ մեր երկնքում ես, քո անունը սուրբ լինի, կերազանցում է մյուս հինգ խնդրվածներից, իսկ մնացած հինգ խնդրվածները այս աղերսանքին են ծառայում։ Հիմա մենք տեսնենք, ճիշտ այնպես, ինչպես որ Աստուծո աստվածային բոլոր ստորոգելիները նրա սրբությանն են ծառայում։ Եվ բարձ օրինակ տվեցնեմ այդպես խնդրվածները, թե ինչպես են ծառայում Աստուծո սրբությանը։ Նայեցեք, օրինակ Աստուծո շնորհքը, որպես Աստուծո ստորոգելիք, Աստված բազում ստորոգելիներ ունի, բոլոր ստորոգելիները Աստուծո սրբությանն են ծառայում։ Օրինակ շնորհքը, շնորհքը որպես աստվածային ստորոգելի, նրա սրբությանը ծառայում, ինչպես է գամ, ոնց է Աստծո շնորհքը Աստծո սրբությանը ծառայում։ Հետևեք սիրելիներ, սա շատ կարևոր է։ Աստծո խոսքը ամենայն հստակությամբ տեղեկացնում է, որ ողջ մարդկությունը մեղքի և հանցանքների մեջ մեռած է, այս աշխարհի ճանապարհներով համակարգով է քայլում, այս օդի իշխանությանը իշխանին ուզածին պես են քայլում, մեր մարմնի ու մտքի ցանկությունների համեմատ են քայլում, փառքության որդիներ են բնությամբ, Աստծո փառքից բացած են և Աստծո սրբությունից օտարացած մարդիկ են։ Աստվածաշունչը այդ բոլորը մեզ վերելացնում է հստակությամբ։ Հիմա Աստված, տեսնելով մեր խղճալի, մեղսալի վիճակը, ինչ անում, իր շնորհքն է ուղարկում, և այս տեսով մեզի առիթ ու բադեհություն է տալիս ազատագրվել և փրկվել մեր մեղսալի և գործանարար վիճակից։ Հիմա իր շնորհքով մեզի մեղավորներից, մեզի Աստուծո սրբությունից օտարացածներից, մեզի ով Աստուծո սուրբ անունը անսրբացրել էին մեր անսուրբ ապրելավոճով, այնպիսի մի հնարավորություն շնորհեց, որով կարողանանք նախ մենք սրբվել, մաքրվել, լվացվել, արդարանալ, և այսպիսով որպես արդյունք, որպես նպատակագետ Աստուծո սուրբ անունը մեր ձեռքերում սկսվի սուրբ լինել։ Ուրեմն այդ շնորհքը որպես Աստծո ստորոգելի, ոնց է գործում իմ ձեռքում են մեզ սրբացնելու, որպես Աստծո սրբությանը ծառայում։ Կորինթացից 6:11-ի մեջ պատկերը տեսնենք, չեք գիտեր թե անիրավները Աստծո արքայությունը պիտի չճարակեն, մենք էինք, և դու մեկ քանիներդ այսպիսիներ էիք։
Բայց լվացվեցակ, բայց սրբվեցակ, բայց արդարացակ դեր Հիսուսի անունովը ու Աստուծո հոգովը։ Ծաստո շնորհքի կերակույն ներգործողություն արդայությունն է մեր կյանքին։ Որեմ ինչպես տեսան հիմա Աստծո շնորհքը որպես Աստվածային ստորոքելի, ոնց է ծառայել Աստուծո անվան սրբությանը։ Որ շնորհքը գալիս է ներգործողություն, նույնն է ողորմություն աս։ Փառկության որդիներ էինք։ Մենք տեսանք շնորհք և ողորմության տարբերությունը։ Շնորհքը ինչ է։ Տովիգը, որ Աստուծո օրհնություններին արժանի չէ։ Շնորհքը գալիս է և ասում է, ես քեզ պիտի արժանացնեմ։ Իսկ ողորմությունը ինչ է։ Ողորմությունը գնեցնում է հովիտին, որ Աստուծո մեղավոր է և Աստուծո փառկությունը արժանի է։ Եվ Աստուծո սկսել է, որով է դեր տուն մեղավոր ես, ամեն օր իմ փառկությանս ներքո է։ Բայց ահամասի ողորմությունս ու կա, և տուն, որ փառկությունը արժանի է, քեզ փառկությունից կզրկեմ։ Շնորհքը, օրհնությունը Աստվածային, որ արժանի չեմ, գարժանանամ, ողորմությունը, փառկությունը Աստվածային, որ արդար է, որին արժանի, և Աստվածից կզրկեմ փառկությունից։ Այսպես է գործում Աստուծո ստորոքելիները մեր կյանքը, որպես մեզ սրբության առաջնորդ է, և մեր կյանքերը սրբանալով Աստուծո անվանը սրբություն է գալիս։ Աստծո անվան, Աստծո սուրբ անվան դիմաց սրբությամբ է սկսում դիրքորոշվել, վերապրվել։ Հիմա այս խնդրվածքը, ով հայրն է, որ երկմեցուհին սուրբ լինի, որ ասացի քերասանցում է մյուս հինգ խնդրվածներից, իսկ մյուս հինգ խնդրվածները, մա պիտի նշենք, Աստուծո սրբության են ծառայում, ինչպես ստորոքերիները, օրինակ, քու թագավորությունը տալիս է Եգիպտը։ Նրա թագավորությունը այս նպատակակետը ամբողջացնելու համար է, այսինքն Աստծո սրբության, այսինքն Աստված մարդու սրտում իր թագավորությունն է հիմնադրում նրա համար, այն պատճառով, որ իր անունը սուրբ լինի, այսինքն Աստված ուզում է իմ սրտում իր թագավորությունը հիմնել, որպես իմ սիրս մաքրելով, սրբելով, այլևս իր անվանը անպատվություն չլինի, դրա համար ես կխնդրեմ իր թագավորությունը իր սրբությանը ծառայել, քու գանքը դրված են, չէ՞, եթե նրա գանքը նորից այս նպատակակետը Աստծո անվան սրբությունը պահպանելու համար է իքո ստրվում։ Առաջին տեսարանը գեցիս 4-3 մեջ այսը ինչ են կարդում։ Բասնզի Աստուծո գանքը այս է, որ դուք սուրբ լինեք։ Բասնզի Աստուծո գանքը, մենք ասում ենք քու գանքը դրա, ինչու՞ ման քու գանքը ուզեմ, Աստուծո գանքը ոքա կյանքից մեջ, որպես ինձ ստացնի։ Աստված ուզեմ, որ ես սուրբ լինեմ, ինչու՞, որպեսի Աստուծո անվան անպատվություն չկարելես։ Մեզ փորձության մի տարի այդ փրկյա մեջ չարեմ, ինչու՞, որպեսի, որպես քրիստոնյա հավատացյալ, մեղանչելով քո սուրբ անվանը անպատվություն և անարգանք և հայհոյություն չլինի։ Ինչու՞, որ Հռոմեացիներին 24 մեջ Պողոս Առաքյալ գրել է Հռոմեացի ցավադրությանը ասելով, «Բասնզի ձեր պատճառով, ով հռոմեացվոց հավատացյալներ, ձեր պատճառով հեթանոսներում մեջ Աստուծո անվանը կհայհոյեն»։ Մինչև այստեղ ասել, «Քո անուն սուրբ լինի», բայց որևէս այստեղ անսուրբ կյանք եմ ապրում, որպես հավատացյալ, Աստծո անվանն են հայհոյում, ոչ թե ինձ։ Այս հավատացյալ, այս եկեղեցին, այս հովիվը, այս է, երբ որ այսպիսի դիրքորոշում ունի աշխարհը, Քրիստոսի եկեղեցով և հավատացյալներ, ուրեմն Աստծո անվանը հայհոյություն է գալիս, և ոչ թե սրբություն։ Որ կան կարևոր է իմ դիրքորոշումս, այս ուրեմն, երբ որ ես կաղոթեմ, քո անը սուրբ լինի, նշանակում է, որ աղոթում եմ իմ սրբությունս։ Եբրայեց 12-14-ի մեջ
հետեւյալ եմ կարդանք. Խաղաղության յետևերեք ամենուն հետ եւ սրբության առանց ասոր մեկը պիտի չլեսնե դերը. Մատթեոս 5:8-ի մեջ հետեւյալ եմ կարդանք. Երանի անոնց, որ սրդով մաքուր են, այսինքն սրբության յետևեր են գնում, վասսի անոն պիտի տեսնեն Աստված, ուրեմն Եբրայցի մեջ գսել, ով որ խաղաղության և սրբության յանքը չունի, Աստծո երեսը պիտի չի տեսնեն։ Մատթեոսի մեջ գսել Հիսուս, ան որ սրբության յետևեր անի պիտի տեսնեն Տերոջը, Տերունքը։ Այս բոլորը ամփոփվում է հայտնություն հովանու 7:11-15 համարներում նկարագրված այն նեղութենը եղոներու մասին նկարագրությունը մգատե ինչ պայմաններով են Աստծո կահի առաջ հայտնվել։ Սա շատ կարևոր է։ Երկինք մտնելու, Աստծո թենքը տեսնելու, Աստծո կահի առաջ կանգնելու գլխավոր նախապայմանը հայտնություն Հովհաննես 7:11-15 ասում են այն մեծ նեղութենը եղողները Հովհաննես երբ որ տեսավ նեղութենը եղողները գլխատվածներ հրեշտակեցավ ոսկին են ասում այս գլխատվածները հրեշտակեցավ ասում են մեծ նեղութենը եղողները որոնք իրենց հանդեցներ լվացին ուզանով քարուղին արյունովը ջեր մտցուցին այս սրբացուցին ասում ամա այս պատճառով այս նախապայմանները լրացնելու համար այդ միտքը Աստուծո գահի առաջ են եւ իրեն կծարայեն ծորեր ու գիշեր իր դաջարի մեջ եւ գահի վրա նստողը իր վրանը պիտի տարածի անոնց վրա որոնց վրա անոնք որոնք իրենց հանդերձները լվացին ու քարնուղին արյունովը սուրբ կյանք ապրեցին երկրի վրա մեն այսպիսիները պիտի կարողանան Աստծո ներկայության առջև լինել այսօր ինչ է կատարվում անհասարակ ավետարան չի կարոզում է աբաշխարության հրավերի անում ով ուզի աբաշխարել երեկ եգիպ արջե աղոթել աղոթելու ժամանակ սկսում է հուզվիլ մեղավորը անհարոտ մի հուզվիլ թե թե գիտար ոչ ինչ այնքան հուզվիլ մեջի կարևորը դուղին տակիլացության է կարջել աղոթեցին աբաշխարեցին իր անոն գրանցեք մանդյանի մեջ այո գրանցվեցա մգրտվեցա բերդում երկու կերտաս այս տեսակ ապաշխարությունը ըստ աստվածաշնչի հայհոյություն է երբ դեք ունեցաբար են եկեղեցիներ ամեն ուրեքի ցավոք սրբի լի են նման հավատացյալներ սրբության կյանք չի կա, մաքուր կյանք չի կա, հավանարիմ կյանք չի կա, ուրիշ բան է նման վիճակի կանցնի հավատացյալը, բայց իր նպատակակերը Աստուծո սրբությունը հայցել է, ով պիտի տեսնե դերոջ դեմքը, չիս էլ ան որ աբաշխարել է, ան որ հավատում է, ան որ արդարացված է, ան որ հոգևոր կյանք է ապրում, ան որ քարոզում է, ան որ ծառայում է, ան որ 5600 անդամ ունի, ան որ 100600 անդամի, ով չիս էլ ան որ դեսել սրբության կյանքն է ապրում, միայն նա պիտի իրավունք ունենա դերոջ դեմքը տեսնել, որև այդ աբաշխարելու արդարացված լինելու, հավատալու, ծա, այս բոլորի նպատակը սուրբ կյանք ապրելու համար է, եւ եթե այս բոլորը ինձ չեն մղում սուրբ կյանք ապրել, ես այս բոլորը հանդերձ կորսվելու եմ։ Նայեցեք, սրբության յետևերեք եւ խաղաղության ծորում եք միջի դեսնետերը, ասիլ է երկու մոտեցում, մենք լուծում ենք, որ երկու ատնայիս ընդունում են։ Առաջինը սրբության կյանքի անհատական փորձառության պատվերն է, այսինքն առանց նախ Աստուծո սրբությունը հաղորդ լինելը, Աստուծո անվան սրբությունը մեր կյանքերում իր հայտ գալը ոչ մեկս
կարողանալ նրա դեմքը տեսնել, նրա օրտնյալ ներկայությունը վայելել, նրա դեմքի հաճույքը, հաճույքը արժանանալ, նրա ժպիտը զգալ, նրա օրտնությունը ժառանգել, նրա ծրագրերի եւ նպատակների մեջ ընդգրկվել, նրան ծառայելու փառքն ու պատվին արժանանալ, նրա ցերած մեջ ազդեցիկ անուններ լինել պիտանի անհատներն են, որոնց սրբություն Karan sıplas hoş mu geçiyor? Sağ ol an hadagan yan kesmek mi kuzu? Yedi yes sup yan çem avamız yem prayet sıplas ne kadar şut? Çem dar oğlanın destem der oçu tepki ye görmez. Sıputyan yan ki orinal geli az detsutuna megavor martkan sıkan kero. Ay sinkan. İn yan kis az detsutuna megavor nelik yan ko. Ay sinkan. Եթե ես սուրբ կյանք չեմ ապրում, սուրբ կյանք չեմ հետապնդում, նշանակում է, որ մեղավորները պիտի չտեսնեն դերոջ սուրբ դեմքը։ Այսինքն, նայեցեք, այսպես կարդալ, խաղաղության ետևեղ եք ասի, ասված մեզ ինձի, ես սրբության ետևեղ եք հովի, արա դե դու այսպես, եթե դու խաղաղ կյանք չունես հովի, եթե դու սուրբ կյանք չես ապրում, ոչ մեկը քեզ շրջապատողներից դերոջ դեմքը պիտի չտեսնի։ Դու արգել պիտի լինես, որպեսզի ոչ մեկը դերոջ դեմքը տեսնի։ Ուրեմն որքան կարևոր է քրիստոնյա հավատացյալիս անհատական կյանքի սրբությունը, որը ազդելու է մեղավոր մարդկանց, ձեր շրջապատող մարդկանց կյանքերում, ոչ մեկը պիտի չտեսնի։ Երբ ոչ դու հովիկ, ոչ էլ դրանք, ովքեր քեզ շրջապատում են կողոխտը ոչ թե ուրեմն եւ կաղոտեմ ով հայր որ երկնքում ես քո անունը սուրբ լինի նախ նշանակում է որ իմ անհատական կյանքում աստուծո անվան սրբության իրականացումն եմ խնդրում իսկ երկրորդ հետին իմ սուրբ կենսաոճիս ազդեցությունը զիս շրջապատողների կյանքում Այսներից է սկսվում հոգևոր կյանքի օրհնյալ ճանապարհորդությունը եւ ոս արակերես երբ կողմանի սուրբ ներգործողությունը հետևյալ ձևով է նկարագրվում երկրորդ կորինթացին 17 շատ ծանոթ համար եթե մենք Քրիստոսի մեջ է անիգանոր ստեղծված մնե իներ անցան եւ ամեն տան նորը սուրբ կյանքը Ուրեմն նախ կամ օրինագիլի ազդեցիկ կյանք ունենալը, նախ կամ աստծուց մեծամեծ բաներ խնդրելը, նախ կամ ուրիշների փրկությամբ մտահոգվելն ու աղոթելը, նախ կամ որևէ այլ գործողության միջամտելը անհրաժեշտ է, որ ես ինքս անցամ աստծո սրբությանը հաղորդագից լինեմ, ինքս աստծո փափակած եւ ակնկալած վայրում լինեմ, ինքս աստծո այդ խաղաղության փորձառությունն ունենամ, որից յետն է, որ պիտի կարողանամ հորիզոնական կյանքում ազդեցիկ լինել, նախ ես ուղղահայաց աստծո հետ, երբ որ շիդալ եմ հորիզոնական կյանքիս մեջ, ազդեցիկ պիտի կարողանամ։ Երբ նախ ես ինքս աստծո հետ խաղաղություն ունեմ եւ նրա սրբությանը հաղորդագից եմ եղել, ապա պիտի կարողանամ մարդկանց հետ խաղաղ լինել եւ ամենօրյա սուրբ կենսաոճիս օրինակը ազդեցիկ պիտի լինի։ Այսինքն շեշտում եմ, որ հավատում եմ, որ շատ կարող եք դուք օրինակ տամ։ Իրական դեպք միացան ամբերում եղավասի, դա երդասարդմը իր հովիվին մոտեցավ, ասեց, հովիվ դու շատ լավ սրֆինգ ես անում, սրֆինգ է, գիտեք ինչ է, դերս դեսատ եք յութուբ դամ հետուստացի վրա ալիքներ ու կան, և այս հատուկ դա բանի վրա գմստին եմ, առանց որև բանի ալիքներով ոսխով կգնան, սրֆինգ կսեմ, շատ վտանգավոր է, շատ պարբերություն ուզել։ Ուրեմն, այս դասան իր հովին ասել, սկսեմ սրֆինգի է տալու հետ, որ իրենց հովիվը շատ մասնակեց սրֆինգ։ Սա հայո, ամեն հագուստները գարնեն, սրֆինգը գարնեն, ամեն ինչ գետան ծովեսե եւ ամեն որտեղ որ շատ ալիներ կլինեն։ Հիմա իր հովիվը
ստանում, որոնց ծանոթ են Francis Chan. Francis Chan է movie bar, շատ ովքի հաջորդի դրա, ինչ սրֆի վրա գել է, ոչ համաբադասխան հագուստները կարողնի եւ ծովի խորքը պետք է գնա որպեսի ալիքների խոշոր ալիքների մոդելը որ մենք խոշոր ալիքների մոտ կարող է սրֆինգ անել։ Եվ գնդակը որ այդ իղբայրը որ իրանից խնդրել է որ սրֆինգ անել։ Մի քիչ առաջացել են այնտեղ որտեղ չուն է դա ալիքներ չի դան մեզ միջը զոգերանը այնտեղ սրֆինգը դրել այդ փայտը այդ դաբանը որի վրա դան փորձում է գտնել եւ սրֆրեն ով դարվում է նրան ասում է ինչու՞ չես խորան ալիքների մեջ սրֆը սրֆինգը ալիքների մեջ կանեմ եւ ինչ է պատասխանում ասում ես ուզում եմ սրֆանել բայց ախր լողալ չգիտեմ Sen hiç bahsetsin bu lokal çünkü hep merleri yapıyoruz, o hekta belli. Şaderes. Uzun meyink ait hoşur alipleri ve ait sırfing anem. Şaderes uzun meyink bet zaray bütünler anem der o çamart. Uzun meyink astutso liyutyan portsarutyun unenar. Ուզում ենք մեծամեծ բաներ անել Տերոջ համար, ուզում ենք քարոզել, ուզում ենք ավետարանել, ուզում ենք սովորացնել, ուզում ենք երկել, ուզում ենք մեծ բեմեր, ուզում ենք սեմինարներ, աստվածաբանական եւ այլն։ Այդ մեծ բաներն ենք ուզում, բայց դա գավի լոալ չգիտենք։ Բայց դա գավի չենք իմանում քրիստոնեական յանքի ԱԲԳ-ն նախնական սկզբունքների մասին դերեկություն չունենք։ Դա գավին չենք իմանում ով է Աստված։ Չենք իմանում եւ դա գավին չենք մտել նրա սրբության սրահները։ Ուզում ենք մեծամեծ բաներ անել։ Բայց լողալ չէ, նման փորձառություն ունեցավ Մարկարե Մանդարձեմ Ես եկել եմ Աստված կամ չես հնդեսի տալու։ Սա ծովը մտիր։ Սա սկիստը մտա մեն ոտներիս թաթերը թրջվեցին։ Սա մի խորքը մտիր։ Այդ կգսե միջև ծունկերս, այդ կմիջև մեջքս, այդ կգսե լողացի։ Ոն է որ կսե տեսա դերոջ պարկը, այդ միտքը։ Մենք շատերս ուզում ենք լողան օվկիանոսում, բայց պատավին նախնական քայլերը ուզում ենք դերոջը թեմքնեցնել, ուզում ենք երկինք գնալ, ուզում ենք հավիտենական կյանքը ժառանգել, բայց դա նաև սրբության կյանքի մեջ չեմ լողում։ Ավարտեմ սիրելի միտքերս։ Որպես քրիստոնյա հավատացյալ մեր առաջնահերթ նախապատվությունը top priority առաջնահերթ նախապատվությունը ես հավատում եմ որ պետք է լինի ճանաչել Աստուծո սրբությունը նրա ուրիշ լինելը Եսայա 43:10-ի մեջ նաեւ ասել ինչ կսեր։ Եսայա 43:10 Որպեսի գիտնակ ու ինձի հավատակ եւ հասկանաք թե ես եմ ինձ մե առաջ Աստված չեղավ ու ինձ մե ետնալ բիդի չլինի դերը ես եմ ես եմ Եվ ինձ մե ուրիշ բրգիչ չկա։ Եսայա 44:6-8 Ես եմ առաջինը ու ես եմ վերջինը, ինձ մեզ հատ աստված չկա։ Հին ժողովուրդը հաստատել է իվեր, ով գրծավ ինձ ցայն դալու պատմեն, եւ այսպես կշարունակեմ։ Եթե Եսայա 45:5-ը, 45:5-ը, դասեմ, ես եմ դերը եւ ուրիշ մն չկա, ինձ մեզ հատ աստված չկա։ Ես քեզի կոդի գաբեցի ոնդե կշարունակեմ։ 6-րդ գլխի 6-րդ համարի մեջ կսեմ, ես եմ դերը եւ ուրիշ մն չկա։ 21-ից 22 համարներում նմանավես կսեմ։
Չէ՞ որ ես դերս ինձ մեզ ատ ուրիշ աստված չգա, ինձ մեզ ուրիշ ճշմարի աստված ու փրկի չգա, քանզ ես եմ աստված եւ ինձ մեզ ուրիշ չգա, տասում անգամներ շեշտատում, ինձ մեզ ուրիշը այստեղ է աստուծո սրբությունը նշանակում է նրա ուրիշությունը, աստված ուրիշ է, անխանութ է, մեր նման չէ։ Ես շատ հաճախ մենք չենք կարծում Աստված սուրբ է, մեծ է, ես ունեմ մարդ եմ, Աստված ինձի պես ավելի խոշոր է, ավելի գադարյալ է, ոչ, ուրիշ եմ, իր նմանը ոչ եղել է, ոչ կա, ոչ էլ կլինի, այս է Աստծո սրբությունը, նայեցեք, եղյալ մարգարեն, երբ որ փաղի մարգարեների հետ վիճեց, եմ այնտեղ վեճ մեղավ, թե ով է ճշմարիտ Աստվածը, փաղ մարգարեն ասաց, դուք ձեր մարգարեներով ելեք այս լերը, ես ավտը բարձրանամ դերով չները, եվ պիտաբացուցենք ով է ճշմարիտ սուրբ Աստվածը, ուրիշ Աստվածը, եւ գսե փաղի մարգարեները իրենց սողոդրին, իրենց սկսեցին զարնել, որալ կամ չէ, եւ այլ, եւ եղիան քնձիձավ ասում, մի քիչ էլ որացեք, կարող են քնածացեր Աստվածը, ընդե եթե թարգմանության մենք գսե կարող է զուգարան է մտել լվացվելու կամ եւ այլ, այդպես է ասում, դարտացեք բնակին, ինչ կարող է զուգարան մտել, չի լսում ծուրը բագերը, ավելի կորացեք, ավելի կանչեցեք, եւ ոչ մի բան չլի, եւ գսե եղիան հիմա ներսի կսե զողը գտնե կարերի վրա, զողը գտնե, յոթ սափոր չուր ալգվեցին է մեն չէ, անդրավ ապանական, եվ կսե ով աստված, սույց տուր, ով ես տուր, եվ կսե երկին գրագիճակ, եվ կսե զողը լապետ, չուրը լապետ, կարեր ամեն լապետ վետատում, եվ կսե այդ ժամանակ դրանք հավատացին եմ աստված, այս է ճշմարիտ աստված, աստված ուրիշ է, խաղմի արել աստված, Մովսես երբ որ Փարավոնին մի դեր քիչ օրնակը բերեցի, Աստված նրան ասաց, որ ես եմ որ եմ, նայեցեք, Աստված չասեց Փարավոնին, ասա, ես ան եմ, ինչ որ դու կարծում ես, որ ես կարող եմ լինել, ես չասեց, եւ չասեց Աստված Փարավոնին, ես ան եմ, ով կուզես, որ ես լինեմ, ես ան եմ, ով որ եմ, չեմ փո ասել ես, Ոզյա թագավորի մահվան դարին Եսայա 6, գսե Եսայան, Ոզյա թագավորի մահվան դարին գսե դերը տեսա, երբ Ոզյա թագավոր մահացավ, գրեք Ոզյա թագավոր օրը, Ոզյա թագավոր 16 տարեկան էր, երբ որ թագավոր եղավ, Հուդայի թագավորներից էր, 52 տարի թագավորություն արեց, Ոզյա թագավորի թագավորության տարիները Իսրայել Հուդան ամենափարգավաճ տարիները ապրեց, դնդեսապես ռազմական գետնի վրա եւ քաղաքական գետնի վրա եւ մանավանդ բուսապանության մեջ, արկասապերության մեջ, աջեց աննկարագրելի հարստություն, աննկարագրելի ապահովություն եւ բարգավաճում ունեցավ, 52 տարի թագավորը, Ոզյա թագավորը երբ կհաբարդացավ, ինձ իր հաջողությունների վրա հաբարդացավ եւ լսե օր մոդավ դաճարը, որպես նաեւ քահանայության պաշտոն կատարել, որ արգելված է, թագավորը իրավունք էր քահանայության պաշտոնման, պատմություն երկարի գմտները քահանան եսեն կանգսեն, Ոզյա թագավորը դու իրավունք չունես զոհ մանդուտանել, գսեն մենք կոմ կացեք, զոհ մանդուտանել, երբ պիտի շարունակեք բնդել, գսեն նույն ռոբեին գսեն Աստված թորոդությամբ զարգան Ոզյա թագավորին և թորոդությունից վեճ մահացավ, երբ մահացավ Ոզյա թագավորը, այդ նույն դարին գսե դեր տեսա, այստեղ մի միջանգյալ խորհուրդ կամ ես շարունակեմ, որ ավարտեմ սիրենը, շատ հաճախ կամ որոշ բարականերում
դերը տեսնելու համար։ Աստված մեր կյանքերից ինչ որ բան, ինչ որ վիճակ դուրս է գալու։ Պետք է մենք մեռնի, մի բան չեզոքանա, մեր կյանքի որպես կարողանանք դերը չտեսնել։ Սա ուրիշ նյութ է։ Նայեցեք, Եսայային դես, մոդերանդեսենք ես մարդը ինչպիսի փորձառություն է ձեզ Աստծո սրբության մեջ։ Եսայան դերը տեսնելով ինչ արեց, վայ ինձի ահագ գործրի, այն դե պատմությունը երկար ժամանակ դիսավարվեց, մի քանի օրից ապարտեմ, միտ մտա հաղորդեմ։ Նախկին գլխում, հինգերորդ գլխում Եսայա, վեց անգամ վայ, վայ, վայ ժողովրդին, վայ անօրեններին, վայ, վայ երկարով, յոթերորդ վայ մնացավ, եվ այդ յոթերորդ վայ իրեն համար էր, իր մասին էր, իր վիճակի մասին էր։ Եվ այնտեղ, երբ Աստուծո սրբությունը մտավ Եսայան, մի քանի գործողություններ կատարվեցին իր կյանքում, որ ուզում եմ նկատեմ սիրելին։ Տերոջը սուրբ ներկայությունը ականատես լինելուց ետն է, որ քո անձի իսկական ով լինելն ես հասկանում, քո ոչնչությունն ես տեսնում, քո մեղսալիությունն ես տեսնում, ինքնարդարացումներդ անարդարություն են համարվում, նոր ութարմ գոչում ես ստանում, աստվածային սիրով ես սկսում ես լինում։ Իմ Աստված, Աստուծո ոչ մեկը կարող է ինձ տեսնել եւ ապրել։ Մովսեսին այդպես ասաց, եւ Աստուծո խոսում էր քրված է, որ ոչ մեկը կարող է Աստուծո տեսնել եւ ապրել։ Պետ որոշ բարակներ Աստված թույլ է տալիս մարդկանց մահկան իրեն տեսնել։ Մովսեսին ասաց, ոչ ես կարող ինձ տեսնել, բայց մի բան ունենի, որ գոնե իմ շուկս տեսնես։ Եսայան այդ մարդկանցից մեկն էր, որ Աստված նրան թույլ տվեց իրեն տեսնի Եսայան, թե եվ մեղավոր էր, որովհետև գսել, երբ որ սերով բները մեկ եկավ իր խնդանոցից կարից վերջ, իր շրտերին գլցրեց, գսել, հիմա քո մեղքերը քավվեցան։ Այժմ կարից այդ անձուխը, այդ գրագը ոչ թե նրան դարչելու համար էր, այլ նրա սրբացնելու համար էր։ Ասաց, ոչ մեկին չի դարչի, սուրբ կյանք ապրելու համար, այլ այդպես միջոցներ ունա, որ դու սրտովես, որ էությանդ, որ մասը, որ անսուրբ է ասվել, այդ մասը ուզես սրպել այսօր։ Բայց մի սխոմից, սերով պեներին գտեսնեք ես այն վեցերով կրխոն, իս զարմանս մեզ, Աստուծո ներկայությունում գտնվող սերոպեները, որոնք սուրբ են եւ ոչ մի մեղ չեն գործել, իրենք իրենց թույլ չեն տալիս, իրենք իրենց արժանի չեն համարում, սրբության մեջ ստանջելի է, որ սուրբ Աստծո երեսին է, երկուսը երկու թևերով երեսին կծածկեն, երկու թևերով ոտքերին կծածկեն եւ երկու թևերով կթչեն։ Ինչու, ինչու, այս պարավորյալ և քերակույն հեղինակություն ունեցող սերով պեները, որոնց անունը նշանակում է գրակ ութոց, Աստուծո գրակից պխող սուտ փոցեր, սերով պեյտ կնշանակի, կատարել ապես կիտակից էի, որ Աստուծուն այս մեկը միայն հիշեք մնացած եթե որնակ ոչ էի, այս մեկ ուզում է միայն մեր մտքեր մեջ ապրապնդվի։ Այս սերով պելերը կատարել ապես կիտակից էի, որ Աստուծուն միայն սրբության մեջ կատարյալ եղող Աստվածը արժանի է ինքն իրեն նայել, ով բացարձակապես ոչ մի ազդեցությունից կամ փորձությունից ազդվելով իր սրբությունը չի կարող արադավորվել։ Նայեցեք, Աստուծո դեմքին արժանի է նայել միայն Աստված,
հովանու առաջին գլխի, առաջին երկու համաներում են չսել, սկիսպեն էր պանը, պանը աստոքով է և պանը աստոքով է աստոք մոտ է, հունարենում այսպես կսել։ Ο λόγος προς τον Θεό. Πρόσωπο, ιερές γνωσιανάγε. Προς τον γνωσιανάγε, ար երես, ուրեմն այս է միտքը, սկիսպեն էր պանը, Քրիստոսն է, իստե պանը մարմին է գամեր մեջ պրանգայցան, որ մեջ շնորը կստացան, Քրիստոս է, ուրեմն Քրիստոս սկիսպեն աստված էր, աստուծո քով էր և աստուծո երեսին դեմ արդեմ նայում էր անցյալ ոչ հավիտենական ուղղությունում, Քրիստոս որդի աստված, պրոստոն դեմ, երես ար երես, որդի աստվածը հայր աստծո դեմքին էին նայում ամբողջ հավիտենականության մեջ, մա կարող մեկ ասել, հիսուսը գողքն ինչ կանա, սիրես մեկ ու դեմ արդեն նայիս, գողքնես, այո մենք գողքնենք, որով դեր չենք իմանում ինչ է նշանակում սեր, որը չենք իմանում ինչ է նշանակում սուրբ սեր, դրա համար մենք հոգնում ենք, բայց կսե ոչ հավիտենականության մեջ, որդին աստված, հայր աստծո երեսին պրոս երես ար երեսես նայում էին, այսպես, և չէին կշտանում, և հիանում էին, և զմայլում էին, և ասի որ դեղ դեսնենք, Հովանու 1:18, ասորմով ավարգանք, Հովանու 1:18, նայցեք ինչ կսել, մեկը երբ է աստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հորը ծոցն է, անդիկա պատմեց պնակի հունարեն, այսպես կգարտանքսել, մեկը երբ էք աստված դեսա չէ, բայց միածին աստվածը հունարենում գնշվիմ մոնոյենիս Թեոս, որ հորը ծոցն է, ծոց գնշանակի, իչպես ու կշմանատիկա հունարենում որդը իրար կիտ նստաց հայր է որդին, իրար երես են նայում, ամբողջ հավիտենականության մեջ, եվ զմայլում, եվ հիանում, եվ չեն ուզում իրենց աչկեր ուշտ դարձնել։ Եվ այսպիսի հաղորդակցություն ունեմ աստուծո հետ, այդ սրբության, ես պիտի արժանանամ նրա աչկերին երեսին նայել։ Այսերով պեները հասկացել էին, որ ենք արժանի չեն, թե եվ սուրպ են, մեղ չունին աստել, բայց արժանի չեն համարում նայել նրա աչկերին, որ եվ աստում արժանի եմ իրավունք ունին այլ միայն աստված։ Իսկ ստեղ ձվացներս, լինի արդունցակով արուսյակը ներարյալ, սերով պեները և կերով պեները և մարդիկ, որ կան էլ սուրպ լինենք, եթե աստուծո շնորհքից մեզ մի վարգան հերումային փորձվելով բակաս են գտնվելու։ Մենք ստեղ ծվածներս միշտ կարիք ունենք աստծո շնորհած և պաշտպան Հովանու ներքո մնան, այլապես արդունցակով արուսյակի կերով պեին, ով թե եմ նույնիսկ աստուծո սուրբ լերան վրայի էր, այն դեմյան իրավունքն էր երկնքի պարչապետը գտնվել, արդունարածակող արուսյակը, այն դեղ էր գրանքում, ընգալ մինչև դժողքի խորքը, ինչու, որ ըստեղ ծվացներս փորձվելով ազդեցությունից ազգվում են, իսկ աստված ոչ փորձվում է, ոչ այլ որը մեր ազդեցությունից նա կարող է փոխվել, դրա համար սրբության մեջ սկանչելի և կատարյալ է։ Որքան գարիքն ունենք աստուծո սրբությանը ականատես լինել, հասկանանք, որ աստված սուրբ է։ Եվ իր բոլոր ստորոքերիները իր սրբության համար են ծառայում, աղոտ կայվեր բոլոր այդ խնդրվածները նրա սրբությանն են ծառայում։ Եկեղեցին այսօր գարիք ունի աստծո սրբության ականատես լինել,
Մարդկային էյությունն ու կյանքի նպատակը իր գադարյալ քոհունակությունն է ստանալու միայն այն դեպքում, երբ մեր սրտերում Աստուծո անունը սրբենք։ Դու այս լինի մեր թափակը, մեր ամերսը Աստուծո փառքի համար։ Ամեն։ Տերորդնեց իր ամպերազանությանը, տերորդնեց մեր ուզեցի այս սորավատ, ինք սիրել է ոտնդած աղորդենք, Մենք նույնը գսենք դեր, մանե, մանե, թե գեղ պարսեն, գշրկողը գշրվեցինք և բակասը գուրեցինք։ Դերների մեզ, որ շատ աջախ, խարտախ գշիրտներով ենք գշրում մեր հոգևորություն ու սրտություն։ Բայց երկո խոսքի գշիրքի նժարի մեջ ենք դրվում, տեսնում ենք դեր որքան բագաս ենք գտնվում ներիր մեզ։ Դեր ներիր մեր հանդգնությանը, ների դեր մեր անհարգալից վերապերմունքների։ Եսայա մտնելով քու տաճարներդ իր ոչնչությունը տեսավ։ Վայ, վայ, ահա գործուհիմ ասաց, դեր այդ գիտակցության գարիկն ունենք, ունեմ։ Հայր մեր, որ երկնքում ես, թող քո անունը սուրբ լինի։ Ճիշտ այնպես, ինչպես որ մեր տիրոջ կյանքում քո անունը սուրբ էր։ Ներիր մեզ, ով Հայր, սրբիր մեր, մեր աչքերը բացվող քու, որպեսզի տեսնենք քեզ, ճանաչենք քեզ։ Հայր խաղաղությունով մեզ արձակես, մինչև հաջորդ հանդիպում, Փառքը քոնն է, հիմա և հավիտյան։ Ամեն։